Georgia Vance! Andra Bruska Rebarce! Arras Nikol Hayastan! Arras Nikol Hayastan! Arras Nikol Hayastan! Vostin kanakan patneshneri tikunkum havakvel ein azgayin zhogovum irar tsapein talis irar huysein talis mi kich el dukhein tali te amen inch irants hamar lav a linelu ndimutyuna zhogorte khakakan orakark chuni yev asumein ishkan el mez asen davachan ishkan el asen srika Մենք ամեն գնալու ենք խաղության հետևից եւ մեր ծրագիրը հասցնելու ենք ավարտին։ Ժորժան, իրանք իրաց ծրագիրը ավարտին չեն հասցնելու։ Մենք շարունակելու ենք ասել դավաճան եւ սրիկա ու դա ունենալու է հետևանքը։ Դա հենց այնպես չենք ասում։ Դա ասում ենք, որպեսզի մերենք քաղաքացիները, ովքեր դեռ համոզված չեն, որ դրանք դավաճան են, ու երկիրը տանում են ոչ թե խաղության, այլ հայրենազրկման, պետքա դուրս գան փողոց, պետքա միանան մեզ, որպեսզի օր առաջ սրանց հեռացնենք։ Ժորժան, Դեմրճան փողոցում Քաղաքացիները մի քանի ժամ այդ փողոցում ապրող չեն կարողացել խանութ իջնել, մանկապարտեզից իրենց երեխային վերցնել։ Ու այդ մարդը ասում է երկրում պրոցես չկա, ամեն ինչ հանդարտ է, ինչ ազում դրանով անել։ Ուզում է իր թիմին հույս տա, որովհետև հասկանում է, որ այդ թիմը հենց վտանգ ամբողջությամբ զգաց, առաջին իրանը լքելու, ու այդ դավաճանը մնալու ընդամենը մի քանի դավաճանների հետ։ Հետևաբար այն տպավորությունը, որ փորձում են ստեղծել, որ ամեն ինչ հանգիստ է, այսօր դուք ապացուցել եք երկրում ինչ իրավիճակ է, այսօր դուք արգելափակել եք նախագահական նստավայրը, անվտանգության խորհրդի շենքը ուղիղ 3 ժամ, եւ այդ 3 ժամվա մեջ այդ շենքում եղել են միայն հավաքարարները ու մի քանի անվտանգության աշխատակիցներ։ Այս երկրում անտերություն է, այս երկրում իշխանություն չկա, ու այդ իշխանությունը ձերն է, ու դա պետքա վերջնականապես փաստենք։ Նաև խոսել է, որ ինքը ժորտի թիկունքում ոչինչ չի անելու։ Ժորտը ասում այն մարդը, ով 4 տարի ժորտի թիկունքում բանակցեց, բանակցությունները տարավ ձախողման, արդյունքում բերեց պատերազմ, պատերազմի ընթացքում 44 օր խապեց, ասեց հաղթում ենք, դրանից հետո ժորտի թիկունքում բանավոր պայմանավորվածությամբ Սյունիքում, Արցախում զիջեց նոր տարածքներ, հիմա էլ բանակցում է երկիրը ազնելու շուրջ, ու այդ կանից հետո այդ խրոնիկ սուտասանը ասում է, ես ժողովրդի թիկունքում բան չեմ անելու։ Այսինքն այս հիմարը, այս մեր ժողովրդին ներողություն են խնդրում, բայց դրել է հեշիտը, ուրիշ բացադրություն չկա։ 4 տարի ամեն առավոտ հայ մարդում խապել է, բերել է պատերազմ, պարտություն, կորուստ, որ այդքանից հետո ասում է, ժորժան, ես ձեր թիկունքում բան չեմ անելու։ Ես այսի ժողովուրդ, հետևաբար այս պայքարը անկասելի է, ով ինչ ուզում է խոսի, այս ոստիկանությունը չի կարանալու դրա իշխանությունը պահել, այդ փաստը, դա վերջնականապես պետքա ինի բերենք ու մենք անելու ենք։ Տինդեք ժողովուրդ, գնում ենք առաջ ու մինչև վերջ, այս օրերին էլ ավելի թիրախային ապացուցել ենք, մենք մի խնդիր ունենք, տեմպը պահում ենք, ճնշումը ավելացնում ենք ու հասնում ենք մեր նպատակին։ Ռուսները բարձր, միություն։